ոնց ստացվեց, որ մենք դառանք առաջատար երկիր այդ ոլորտում։ Հեռահաղորդակցության ոլորտում, մասնավորապես ինտերնետի ոլորտում Հայաստանը նաև ինչ որտեղ կարելի ասել բրենդ է դարձել։ Տեվեն ինչ տեղի ունեցավ, աննախադեպ էր հայկական իրականության մեջ։ Երևանում մեր հաճախորդները հենց այսօր արդեն կարող են միանալ 1000 մեգաբիտ վայրկյան արագությամբ ինտերնետին։ Մենք գտնվում ենք մեր հիմնական տվյալների կենտրոնում, որտեղ ապրում է Facebook-ը, Google-ը եւ մեր ներքին մնացած ռեսուրսները։ Բացի Facebook-ից եւ Google-ից ունենք Cloudflare-ի եւ Akamai cache համակարգեր, որոնք թույլ են տալիս մարդկանց հասնել այդ ռեսուրսներին մոտավորապես 30-ից 40 անգամ ավելի արագ։ Հայկ Եսայան, Team Telecom Armenia-ի գլխավոր տնօրեն, բարև ձեզ։ Team Telecom-ը բավականին նոր անուն է հայկական օպերատորների աշխարհում, կպատմեք մի քիչ ոնց ստեղծվեց Team Telecom-ը եւ որտեղ ենք մենք հիմա գտնվում։ Որպես ընկերություն 100 տարուց ավել պատմություն ունի, այսինքն ֆորմալ սովետական միության ժամանակվանից դեռևս ավելի շուտ ստեղծված ընկերություն է, որը կապի առաջին ծառայություններն է Հայաստանում մատուցել, իսկ Team անվանումը եւ Telecom Armenia միտքը դա եկավ, երբ որ մենք դուրս եկանք նախկին ընկերությունից, մոտարպես 500 աշխատակից ավել միասին դուրս գալով, շատ կարճ ժամանակում բրենդի ձևավորման խնդիր ունեինք, դեռևս այս ընկերության գնման մասին խոսքը չէր գնում եւ այդպիսի թիմային լինելով հենց թիմ անունը ծնվեց, հետո թիմից հետո երբ որ արդեն թիմ ընկերությունը ձևավորվեց, գնումը իրականացվեց Beeline բրենդի Veon Armenia ընկերության ինչպես անվանել եւ հասկացանք, որ երևի հայկական որպես Telecom ճիշտ կլինի Telecom Armenia։ Ես գիտեմ, որ Team Telecom-ը հիմա նոր ցանց է կառուցում։ Մի քիչ կպատմեք այդ ցանցի մասին ու ինչ նպատակներ ունի ինքը իր առաջ դրած։ Ինքը իրականում շատ հետաքրքիր ցանց է այն առումով, որ ինքը այսօրվա խնդիրը չի լուծում։ Այդ ցանցը այնպիսի ցանց է, որը վաղվա ապագայի ցանկացած տիպի իր առաջ ծառացած խնդիրները մինիմում 25 եւ ավել տարի արդեն լուծված է, որովհետեւ մենք կառուցում ենք օպտիկա մանրաթելային ցանց, որով հնարավորություն ենք ստեղծում ցանկացած բաժանորդի միանալ մեկ մանրաթելով դեպի մեր կապուղիներ, այսպես կոչված մեր օգտագործման լեզվի մեջ ATS-ները, որ մենք ունենք ժամանակին, քաղաքային հեռախոսային այդ կանոնները ամբողջությամբ վերազինվում են, որ տեխնոլոգիաներով եւ մանրաթելիկներով միացվում են բաժանորդներին եւ իրանք էլ համակցվում են նոր կապուղիներով։ Մենակ Երևանում օրինակ կառուցվում է 84 կիլոմետր երկարությամբ մեր ԱԿՀ-ների, այսինքն ATS-ների համակցման կալցո, այսպես ասած, օղակ։ Եթե փորձենք համեմատել նոր ցանցը, այն ինչ որ կար Հայաստանում մինչև այդ, մոտավորապես ինչ տարբերությունների մասին է խոսքը գնում։ Ամենաառաջին տարբերությունը պասիվ ցանցինն է, որ ցանկացած A-կետից B-կետ պասիվ մեկ օպտիկա մանրաթել է տեղ ունենում, իսկ նախկինում դա բաժանում էր 64-ի, 32-ի կամ մեկ մանրաթելը բաժանվում էր բնակարանների քանակի, դա է առաջինը, իսկ ակտիվ սարքավորումների տեսանկյունից GPON-ը, որ այսօր մենք կիրառում ենք, պիսի պատկերացրեք, մինչև այժմ Հայաստանում կիրառվածները 2.5 գիգաբիտ թողունակություն էին ապահովում մեկ մանրաթելի, այսօր մենք 25 գիգաբիտանոց թողունակության մասին ենք խոսում, որը որպեսզի պատկերացնեք Հայաստանում գործող 3 մոբայլ օպերատորներից 2-ի ընդհանուր մոբայլ թողունակության ցանցը 25 գիգաբիտի չի անցնում, ամեն մեկին առանց։ Այդ 3-ից մեկինն է, որ կամ 2-ին մաքսիմում անցնում, այսինքն պատկերացրեք, որ Հայաստանի մոբայլ ցանցով ընդամենը 50 գիգաբիտ թողունակություն է գնում մի օպերատորի մոտ, մաքսիմում 3-ին իրար հետ 100 գիգաբիտը չի անցնում։ Այսինքն դա աննորմալ ծավալ է, երբ որ 3 միլիոն բաժանորդ օգտագործում է այնքան, դու կեսի չափ հնարավորություն ես ստեղծում մեկ բաժանորդին օգտվելու։ Արդեն ստեղ ենթադրվում է, որ տարիների խնդիր է լուծված։ Ինչ է իրենից ներկայացնում օպտիկա մանրաթելային ցանցը։ Մանրաթելային ցանցը իրենից ներկայացնում է օպտիկական մանրաթելերից բաղկացած մալուխներից կազմված ցանց։ Իսկ NGN ցանցը։ NGN ցանցը օպտիկա մանրաթելային ցանցի հաջորդ սերունդն է,
որը ապահովում է մինչև 25 գիգաբիտ վայրկյան թողունակություն ամեն բնակարան։ Ընկերներ, մենք ձեզ համար հոյակապ նորություն ենք պատրաստել։ Սովորիր on-line ուսուցման նոր ծրագրի մեկնարկ է տվել։ Այն նվիրված է Telegram-ում առաջ խաղացմանը։ Խմբերի ձևավորումն արդեն սկսվել է։ Ինչու Telegram? Telegram-ի լսարանը գերազանցել է 1 միլիարդ օգտատերերի շեմը։ Այս տարվա ընթացքում Telegram-ի աճը կազմել է 63%։ Իսկ շատ երկրներում Telegram-ը ամենահայտնի մեսենջերների և սոցիալական ցանցերի եռյակում է։ Ինչ եք սովորելու, եթե անցնեք առաջ խաղացում Telegram-ում դասընթացը։ Առաջին, ստեղծել ալիքներ և 0-ից քիչ գումարով դրանցում հազարավոր հետևորդների ներգրավել։ Երկրորդ, Telegram ալիքներում պասիվ գովազդից ամսական $1500-ից սկսած գումար վաստակել։ Երրորդ, խթանել այլ հաճախորդների բիզնեսը Telegram-ում և Telegram մարքեթինգի ծառայությունների մատուցման դիմաց ամսական մի քանի $1000 վաստակել։ Չորրորդ, խթանել ձեր սեփական բիզնեսը և հաճախորդների հսկայական հոսք ներգրավել։ Անկախ նրանից, թե ինչով եք զբաղվում, շինարարական ամբարձիչների վաճառքով, թե գեղեցկության սրահով, Telegram-ում ցանկացած բիզնեսի համար հաճախորդներ կան։ Դե իսկ հիմա ամենակարևորի մասին, ինչպես է իրականացվում ուսուցումը և որքան այն արժե։ Ուսուցումն անցկացվում է ամբողջովին on-line, Telegram bot-ի ներսում։ Դուք կարող եք սովորել ցանկացած ժամի և ցանկացած վայրում։ Կուրսը բաղկացած է 7 վիդեո դասընթացից և 100 on-line թեստերից։ Աշակերտները նետվորքինգի համար միավորվում են փոքր թիմերի։ Դասընթացի ամբողջական ուսուցումը միջինում տևում է 2 շաբաթ, իսկ արժեքը ինչպես միշտ ծիծաղելի է։ Դասընթացի, առցանց թեստերի և թիմային աշխատանքի լիարժեք հասանելիությունը արժե ընդամենը $75։ Վճարումը միանվագ է, իսկ դասընթացին հասանելիությունը մշտական։ Կարող եք այն վերանայել, որքան կցանկանաք։ Ընկերներ, դուք կարող եք անվերջ հետաձգել և սկսելու համար հարմար ժամանակ փնտրել։ Սակայն ավելի լավ ժամանակ, քան այսօր, չի կարող լինել, քանի որ մենք չգիտենք, թե ինչ կլինի վաղը։ Այսօր դեռ հնարավորություն կա մտնել Telegram և այնտեղ ձեր ուրույն տեղը զբաղեցնել, ինչպես նախկինում Instagram-ում էր, բայց կգա մի պահ, երբ Telegram-ում բոլոր ուղղություններով ներկայացվածությունն արդեն զբաղված կլինի։ Եվ ուրեմն, հիմա ժամանակ մի կորցրեք, անցեք հղումով, սովորիր.online/telegram, մուտքի հնարավորություն ստացեք դեպի առաջին անվճար դասը, որը վերաբերվում է Telegram-ի հիմունքներին։ Գործեք։ Ինչքան ես գիտեմ, այս ցանցը բավականին առաջատար է, եթե մենք աշխարհի մակարդակով նայենք։ Կարաք պատմեք ոնց ստացվեց, որ մենք դառանք առաջատար երկիր այդ ոլորտում։ Ուղղակի լինելով ինժեներ մտածելակերպով թիմ, մենք առաջին խնդիրը ոչ թե դնում ենք ֆինանսական շահույթի, ավելի շատ հետաքրքիր լուծումների կիրառմամբ։ Հասկանում ենք, որ այդ լուծումների համար դեռևս շուկան այդքան էլ պատրաստ չի, բայց մեզ միշտ հետաքրքրել է նորարար եւ առաջատար լուծումները։ Այդ իսկ պատճառով մեր կողմից հենց առաջի օրվանից խնդիրը դրվել է, թե մեզ ինչա պետք։ Հետո նոր սկսել ենք մենք փնտրել, թե որ վենդերը այդ հնարավորությունը ունի եւ ով կարող է մեր կարիքները հոգալ։ Եկեք բացատրենք վենդերը ինչ է նշանակում։ Վենդերը այն ընկերություններն են, ովքեր մեզ սարքավորումներ են վաճառում։ Տվյալ պարագայում J-Pon ցանցի մասին, որը մենք քննարկում ենք, դա Nokia ընկերությունն է, որը եւ եղավ մեր բացման ժամանակ եւ իր տեխնոլոգիան եւ եթե չեմ սխալվում աշխարհում երկրորդ ցանցն էր, որը 25 գիգաբիտ թողունակությամբ սարքավորումներով այդ ժամանակ անցյալ 1 տարի առաջ սկսեց մեկնարկը ու ուրախ ենք, որ կարողացանք այդ լուծումներով մեր երկիրը, մեր ցանցը արդիականացնել, մեր երկրում ունենալ նման որակյալ ցանց։ Արամ Բարսեղյան, Team Telecom Armenia-ի փոխտնօրեն, բարև ձեզ։ Իմ համար մեծ անակնկալ էր, որ Հայաստանը պարզվում է ինտերնետ է վաճառում ուրիշ երկրներին։ Կարաք ասեք, ոնց է տենց ստացվել ու ում ենք մենք վաճառում ինտերնետ։ Հայաստանը ճիշտ նկատեցիք, ինտերնետ է վաճառում տարածաշրջանի մի շարք երկրների, մասնավորապես Մերձավոր Արևելքի 4 երկրների։ Պատճառներից մեկը իհարկե մեր աշխարհագրական դիրքն է եւ երկրորդը բնականաբար
մեր թիմի ունակությունը ավելի լավ ներկայացնելու եւ ավելի լավ սպասարկելու, ավելի լավ ծառայություն տալու այս երկրներին։ Իրան գնացող ընդհանուր ինտերնետի շուրջ 25%-ը թիմն է տրամադրում, Իրաք գնացող ինտերնետի շուրջ 20%-ը թիմն է տրամադրում, դեպի Կատար գնացող ունենք մեծ ծավալներ, ունենք ծավալներ դեպի Աֆղանստան շատ փոքր, բնականաբար ելնելով են հանգամանքներից, ինչ որ կատարվում է այդ երկրում, եւ ներկայումս նաեւ պայմանագիր ենք ստորագրում ավելացնում Հորդանանի հետ, այսինքն կլինի մեր 5-րդ գործընկեր երկիրը տարածաշրջանում, հեռահաղորդակցության ոլորտում, մասնավորապես ինտերնետի ոլորտում, Հայաստանը նաեւ ինչ որտեղ կարելի ասել բրենդ է դարձել, որովհետեւ երբ որ մասնակցում ես միջազգային կոնֆերանսների ցուցահանդեսների, որտեղ մասնակցում են հիմնականում մեծածախ ինտերնետ գնող կամ վաճառող երկրների ներկայացուցիչներ, այսպես հստակ ոնց որ Հայաստանը առաջնայնություն ունեցող տրանզիտ երկրներից մեկն է հանդիսանում։ Իսկ եթե խոսենք Հայաստանում ինտերնետի անվտանգության մասին, դուք արդեն ասացիք, որ 3 տարբեր տեղերից գալիս է, ես այդպես տարբեր քննարկումներ եմ լսում, որ, չգիտեմ, ադրբեջանցիները առան ինչ-որ կամպանիա Վրաստանում, որ կաբելն է, կաբելի սեփականատերն է եւ այլն։ Вообще Հայաստանում ինտերնետի անվտանգությունը ինչ մակարդակի վրա է ու ինչից է կախված ու ինչ օրենք։ Եթե խոսում ենք ինտերնետի անվտանգության մասին ֆիզիկական, այսինքն ֆիզիկապես մալուխների մասին, ոչ թե օրինակ ինչ-որ հակերային հարձակումներ եւ այլն, այս ֆիզիկական մալուխների մասով ունենք, այսպես ասած, հարևան երկրներ, որոնց միջոցով պետք է օգտվենք, հա, Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան եւ Իրան։ Մեր համար բացառել ենք Թուրքիա-Ադրբեջան ուղղությունները եւ բնականաբար ընտրել ենք Վրաստան, որը որ ունեցել ենք միշտ, Ռուսաստան, որը որ ունեցել ենք միշտ եւ ավելացրել ենք Պարսկաստան որպես այլընտրանք, չընտրելով Թուրքիան կամ Ադրբեջանը, որովհետեւ կարող է լինի օրինակ ямар իրավիճակ, որը տեղի է ունեցել մեկ անգամ, երբ որ Վրաստանում ներողություն մեծ մալուխի վթար էր եղել, երևի հիշում եք եւ Այդ որ ինչ որ տատիկ փորել էր իր այգում։ Տարբեր են, տատիկներ են լինում, պապիկներ, ինչ որ էքսկավատորներ եւ այլն, այվեց ամեն դեպքում զուտ ֆիզիկական կախվածությունը մեկ ուղությունից միշտ իրանից վտանգներ է ենթադրում։ Ինչ վերաբերվում է ձեր ասած օրինակ, որ չգիտեմ, ադրբեջանցիները գնել են հայ այդ նույն մալուխը եւ այլն, այդտեղ ոնց որ մի քիչ երկակի իրավիճակ է իրականում, այսինքն ադրբեջանցիները գնել են ինչ որ մեկից, որը իրավունք չուներ վաճառել ընկերությունը եւ այդտեղ դատական process է գնում Վրաստանի պետության եւ այսպես ասած այդ օֆշորային ընկերությունը գնողի մեջ, որը մեզ չի խանգարում, այսինքն իրանք որևէ այսօր ընկերության նկատմամբ կառավարում չունեն, վերահսկում չունեն եւ մենք այդտեղ ռիսկեր չենք տեսնում։ Բայց էլի ամեն դեպքում, եթե հաշվի առնենք այդ բոլոր հանգամանքները, Հայաստանի օգտագործվող ծավալը տասնյակ անգամներ ավելի քիչ է, քան այն ծավալը, որ մենք վաճառում ենք մեր հարևան երկրներին։ Այսինքն, եթե անգամ ձեր ասած իրավիճակը ինչ-որ մի օր տեղի ունենա, մենք մեր հիմնական կապուղի կսկսենք որպես օգտագործել Ռուսաստանը ռուսական կոնտենտ ստանալու համար եւ Իրանը դեպի Եվրոպա գնալ։ Եթե վերադառնանք ցանցին, որը դուք հիմա կառուցում եք, որ սկզբունքով ընտրվում որտեղից սկսել կառուցել այդ ցանցը եւ ինչ հավանականություն կա, որ մարզերում էլ դա ամբողջովին կկիրառվի։ Առաջնային, եթե խոսում ենք Երևանից, անել այն բնակավայրերում, որտեղ ավելի արագ կարող ենք հասանելիության մաքսիմում ծածկույթ ապահովել, այսինքն ավելի շատ բնակարաններ ունենալ ցանցի հասանելիությունը նույն միավոր ժամանակի աշխատանքում եւ փորձում ենք միառժամանակ մեր ռեսուրսները կենտրոնացնելով անել նաեւ Երևանից դուրս այլ քաղաքներում։ Դրա համար 9 քաղաքում այս տարի շինարարություն տեղի կունենա եւ պիլոտային արդեն մի քանի գյուղում մենք արել ենք եւ շարունակելու ենք գյուղում էլ, այսինքն մենք ուզում ենք հավասարաչափ զարգացում ունենալ, համամասնորեն զարգացնել եւ Երևանը, եւ մյուս քաղաքները, եւ գյուղերը։ Այդ գնդեված գյուղում, Քաջարյան համայնքում, Ջերմուկում արդեն կա 25 GPON ցանց։ Ինչ է դա, ինչ է առաջարկում այդ ցանցը եւ ինչ առավելություններ ունի։ Այդ համայնքներում կառուցված ցանցի առավելությունը նախկինում այդ համայնքներում գործող պղնձի ցանցի նկատմամբ ակնառու է, այդ ցանցի միջոցով հնարավոր է բաժանորդներին հասցնել գերարագ ինտերնետ մինչև 25 գիգաբիտ/վայրկյան արագությամբ։ Իսկ ինչքան է տևում այս կամ այն ցանցի կառուցումը բնակավայրերում։ Ցանցի կառուցման ժամանակացույցը կախված է շատ համայնքում տարածքում եղած ինֆրակառուցվածքի առկայությունից։ Ըստ մեր ընկերության պլանների ամբողջ հանրապետությունում ցանցի կառուցումը ավարտելու ենք 2-2.5 տարվա ընթացքում։ Կասեք, թե ինչ կփոխվի հաճախորդի համար, ինչ տարբերություն կլինի։ Մեր նոր ցանցով մենք տրամադրում ենք այս պահին ինտերնետ մեր բաժանորդներին
նույնիսկ 1 գիգաբիտ վարկյան արագությամբ։ Մենք ունենք այդպիսի փաթեթ, դեռևս մի քանի տարի առաջ ամբողջ Հայաստան ինտերնետ մուտքի ընդհանուր ծավալը 2 կամ 3 գիգաբիտ էր, էլի։ Իսկ այս պահին մենք կարողանում ենք յուրաքանչյուր բնակարան 1 գիգաբիտ վարկյան ինտերնետ մատուցել եւ այսօր արդեն մատուցում ենք։ Եվ որպես հիմնական նաև առավելություն, մեր փորձը հեռահաղորդակցության ոլորտում մեզ ցույց է տվել եւ մենք ունենք բազմաթիվ հետազոտություններ կախված ինտերնետի որակի հետ։ Եվ շատ հաճախ, երբ մեր բաժանորդները զանգահարում են եւ տեխնիկական բաժին եւ բողոքում են ինտերնետի որակից, դեպքերի 70-75% դեպքում բաժանորդները բողոքում են Wi-Fi հասանելիությունից բնակարանում։ Ինչքան էլ որ փորձում է մեր տեխնիկական աջակցության բաժինը ներկայացնել, որ խնդիրը կայանում է այդ վերջին Wi-Fi ոնց որ սարքավորման մեջ, որտեղ բաժանորդը խանութից գնել է օրինակի համար մի սարքավորում եւ միացրել այն, սակայն չունի համապատասխան որակ Wi-Fi-ի, միևնույն է բաժանորդի համար դա հասկանալի չէ։ Իրեն պետք է որ բացի իր նոթբուքը, իր հեռախոսը եւ ունենա շատ արագ ինտերնետ կապ։ Եվ մենք որոշել ենք այդ խնդիրը լուծել։ Այսինքն ոչ միայն հասցնել արագ ինտերնետ միջև բնակարան, այլ նաեւ ապահովել գերազանց Wi-Fi ծածկույթ բաժանորդի բնակարանում։ Wi-Fi հարցը լուծել ենք հետեւյալ ձևով, որ մենք տրամադրում ենք 1-2 սարքից ավել բնակարանից կախված, քանի սարքի կարիք կա, այսինքն բնակարանի կառուցվածքից կախված, ելնելով այն սկզբունքից, որ կարող է Wi-Fi ծածկույթը վատ լինի եւ մեծ տեխնոլոգիայի միջոցով մի քանի սարք են միանում, այսպես կոչված roaming-ը աշխատում, եթե դուք մի սարքին եք համակցված շարժում եք մի սենյակից մյուսը, ձեր սարքավորումը ավտոմատ անցնում է մյուսին, որպեսզի ընդհատում չլինի եւ այդ խնդիրը մեր մոտ ստացվել է լուծվել եւ Wi-Fi 6 տեխնոլոգիա ենք կիրառում 5 եւ 6 այսօր Հայաստանում Wi-Fi սարքավորումների եթե ոչ 95%-ից ավելը վստահ 95%-ը դա Wi-Fi 2, 3 եւ 4 տեխնոլոգիաներն են, այսինքն 5-6-ը նոր կիրառելիություն է ստանում, իսկ մեր սարքավորումները արդեն 1 տարուց ավել է ամբողջությամբ հենց 5 կամ 6 տեխնոլոգիան են։ Ես լսել եմ նաև 5G կապի մասին, կարաք բացատրեք դա ինչ որ կապ ունի սրա հետ ինքը ինչով է տարբերվում։ Մենք խոսում ենք ֆիքսված կապի մասին, բոլոր կապուղիները ինչ քննարկեցինք, 5G-ն դա wireless տարբերակն է, որը տեխնոլոգիական հաջորդ սերնդից ցանցն է 4G-ից 5G անցումը, որը ամենամեծ տարբերությունը դա latency-ն է, այսինքն դիման կարճ ժամանակահատվածը, երբ որ սարքավորումները իրար են դիմում, այդտեղ մոտարապես եթե հիմա 4G-ում 30 միլիվարկյան է տեղի ունենում, 20-ից 30 միլիվարկյան, 5G-ում արդեն հասնում է գրեթե օպտիկամարաթելային ցանցի latency-ին մոտարապես 3-4 միլիվարկյան։ Ու ես համարում եմ այդ 5G շուրջ մեծ բումը, որ կատարում է, դա ավելի շատ մեր երկրի համար չի, որովհետև ինքը ավելի շատ կիրառելիություն ունի ինդուստրիալ մեծ ընկերությունների համար, մեծ արտադրություններում։ Այդտեղ 5G-ն կիրառելի է, բայց ցավոք Հայաստանում նման մեծ արտադրություններ չունենք, իսկ վերջնական սպառողին այսօր դա հետաքրքիր չի նման լուծումները։ Իսկ ինչ վերաբերում է բջջային կապին, այդտեղ կան ինչ-որ փոփոխություններ։ Բջջային կապում մեր բոլոր փաթեթները նաև ներառված են իրար մեջ, նույն կոսմո փաթեթի, կոմբո փաթեթների մեջ մտնում է եւ ֆիքսված կապ, եւ բջջային կապ։ Իսկն հաճախորդը վերցնելով մեր մի ծառայությունը կարողանում է օգտվել միանգամից բոլոր ծառայություններից մեկ տեղում։ Մասնավորապես բջջային կապի մասով մենք կատարում ենք եւ անընդհատ կատարելու ենք լավացումներ, մեր նոր NGN ցանցը օգտագործելու ենք նաև բջջային կայանների թողունակությունների հզորությունների ավելացման համար, քանի որ բոլորս էլ տեսնում ենք, թե ինչպես է աճում մեր օգտագործումը հենց բջջային ինտերնետից, հավելվածներից, ավելի շատ վիդեո կոնտենտ ենք մենք սկսում նայել, հա, եւ այդ ամեն ինչի զուգընթաց մենք նաև զարգացնում ենք մեր բջջային ցանցը, որ համահունչ լինենք նաև մեր սպառողների պահանջներին, որոնք օրը-օրի վրա աճում են։ Կարող ենք ասել, որ թիմը հայկական ընկերություն է, արդեն հայկական բրենդ է։
Այո, միանշանակ շատ շուտով մենք ներկա կլինենք այո շատ նոր տրամադրությամբ, նոր գույներով դինամիկ նորարար բրենդի ուրեմն մուտքին հայկական շուկայում։ Իրապես մեզ համար շատ կարևոր է, որ բրենդը հայկական է, ազգային տելեկոմ օպերատոր է, ինձ համար որպես հասարակախաղացի, հայ մարդ եւ նաեւ թիմի անդամ շատ կարևորում եմ դա, որովհետեւ կարևորում եմ եւ հաճույքով օգտվում եմ նախ բոլոր մեր հայկական ընկերությունների արտադրանքից եւ կարևորում եմ այն դերը, որ հայկական ընկերությունները ունենում են տեղական շուկայում իրենց հաջողությունները, երկրի տնտեսական աճի ցուցանիշների վրա ազդեցությունը եւ այդ առումով այո, հպարտությամբ կարող եմ ասել, որ Թիմ Տելեկոմ Արմենիան ամբողջովին հայկական բրենդ է, ազգային տելեկոմ օպերատոր է, որը միտված է գործելու հանուն հայրենիքի բարօրության։ Իսկ ինչ գաղափար է կրում իր մեջ նոր բրենդը։ Թիմ բրենդը ընդհանուր թիմայնության մասին է, նորարարության մասին է, համարձակության մասին է, առաջադեմ լինելու մասին է եւ նաեւ ազատության մասին է։ Իրականում թիմը նաեւ կարծրատիպեր է կոտրում, որովհետեւ ընդունված է իրականում ասել եւ շատ ենք լսել, որ հայերը թիմային ազգ չեն, թիմային սպորտաձևերը մեզ մոտ լավ չեն ստացվում, հաջողության ենք հասնում ավելի շատ այն ոլորտներում, որտեղ որ մեկ անձից է կախված հաղթանակն ու հաջողությունը, բայց մենք այդ առումով էլ ենք կարծրատիպեր կոտրում, որովհետեւ այն ինչ տեղի ունեցավ աննախադեպ էր հայկական իրականության մեջ ու մինչեւ հիմա այն ամենը ինչ ստեղծվում է ամեն օր, դա մեծ թիմի քրտնաջան աշխատանքի արդյունք է, բայց մենք թիմ դիտարկում ենք ոչ միայն մեզ, մոտ 2000 աշխատակիցներին, թիմակիցներին, այլև մեր շատ մեծ բաժանորդների, այսպես ասած, ընտանիքը, եւ այդ առումով մեր հենց կարգախոսն էլ բրենդի հնչում է միացիր թիմին։ Մենք ուրախ ենք բոլոր թիմակիցներին, որոնք միանում են մեզ եւ իրապես հաճախորդին դիտում ենք մեր թիմի անդամ, ում հետ վերաբերվում ենք ինչպես թիմակցի հետ, այսինքն փոխվստահության, փոխհարգանքի մթնոլորտում, աշխատում, ստեղծում արարում ենք իրենց համար։ Եթե խոսենք ապագայի մասին, Թիմ Տելեկոմի տեսլական, ասենք 5 տարի հետո, 10 տարի հետո Հայաստանում ինտերնետի որակը, ծավալները ինչ պետք է լինի, որ համարենք, որ Ճիշտ ասած Հայաստանի ինտերնետի որակը, հասանելիությունը եւ այդ ամեն ինչը այսօր բավականին բարձր մակարդակում է, հենց աշխարհի մասշտաբով, բայց մենք ուզում ենք, որ մենք լինենք ոչ թե բարձր մակարդակում, այլ երևի top 10-20 երկրներում, ինչու, որովհետեւ օրինակ այն ցանցի մասին, որ ես պատմում եի այսքան, եթե մենք Երևան քաղաքը ավարտենք, կարծում եմ ինքը կլինի աշխարհում առաջի քաղաքը, որը հնարավորություն ունի ցանկացած բնակարան համակցել առանձնացված օպտիկա մանրաթելային կապուղու։ Եթե օրինակ համեմատենք եվրոպական ուրիշ մեծ քաղաքների հետ, նման քաղաք չկա։ Հիմա ցանցը ամբողջ Հայաստանով փորձում եք արդեն կառուցել, կարեք ինչ-որ ժամկետներ ասեք, երբ է լինելու, ասենք ամբողջ Հայաստանում։ Երևան քաղաքը մենք ամբողջությամբ մյուս տարի կավարտենք, հույսով եմ մինչև 24 թվականի կեսեր արդեն մնացած բոլոր մեծ քաղաքներն էլ ավարտված կլինեն, այսինքն 23 եւ 24-ի մինչև սեպտեմբեր, այսպես ասենք, որովհետեւ շինարարական հատվածը ձմեռը չի լինում, եւ հետո գյուղական վայրերում step by step, իսկ ընդհանուր Հայաստանում օպտիկա մանրաթելային ցանցի հասանելիություն երևի ցանկացած բնակավայրում գոնե կունենանք մինչև 24-ի ավարտ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։